Բարի երեկո, Խոսքի իրավունքն է, հայկական երկրորդ հեռուստաալիքի եթերում, այսօր հյուրընկալել ենք միանգամից 3 հյուրի, Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկի ղեկավար տնօրեն, Արևելյան Եվրոպայի եւ Կովկասի տարածաշրջանում Ֆրանսիս Մալիժ, Միջազգային ֆինանսական կորպորացիայի տարածաշրջանային ղեկավար Յան Վան Բիլսեն եւ Ameriabank փակbaşդատիրական ընկերության գլխավոր տնօրեն Արտակ Հանեսյան։ Թարգմանության հարցում մեզ կօգնի Ավետիք Ղուկասյանը։ Բարև ձեզ, պարոնայք, շնորհակալ եմ, որ համեցել եք հարցազրույցի։ Առաջին հարցս EBRD-ի ներկայացուցչին։ The first question is to representative of EBRD. Գործարքը, որ կնքվեց 3 խոշորագույններից է, որը երբևէ ստորագրվել է մեր տարածաշրջանում եւ եթե չեմ սխալվում ամենախոշորը Հայաստանի տարածքում։ Ինչու հենց Հայաստանում եւ ինչու հենց Ameriabank-ի հետ։ So the contract that was signed is one of the biggest in our region and if I'm not mistaken the biggest in Armenia. Now why in Armenia and why with Ameriabank? Would you please elaborate? I think it's all about Ameriabank, in fact. The banking sector and the banking market in Armenia needs consolidation. It needs better products. It needs better service for the Armenian people. And what we did with Ameriabank, they've been a partner for now close to 5 years. We've been working with them. And when they came to us and said, we'd like to develop more, we'd like to become bigger, and we'd like to, actually we have this dream, this vision of IPOing the bank on the stock exchange, and they said, would you like to come with us? Mm-hmm. And the answer, after duly considering it, after talking to the management team and the shareholders, has been yes, and we felt that it was worth the amount and the project. Պետք է ասել, որ սա ամեն ինչը կապված է Ameriabank-ի հետ։ Իհարկե, մեր աշխատանքի նպատակն է ավելի լավ ծառայություններ ապահովել Հայաստանում, ավելի լավ ֆինանսական ապրանքներ ապահովել, բայց մեր գործընկերությունը Ameriabank-ի հետ ունի արդեն 5 տարվա պատմություն եւ նրանց հավակնոտ մոտեցումները, նրանց ցանկություններն էր, որ բերեց այս գործարքին, որովհետեւ նրանք ասցին, մենք ուզում ենք ավելի մեծ գործեր անել եւ ի վերջո հասնել նրան, որպեսի IPO, միջազգային IPO-ի մակարդակի հասնի բանկը, այսինքն արժեթղթեր թողարկի միջազգային մակարդակի։ Եվ այդ իսկ պատճառով մենք որոշեցինք կնքել այս գործարքը Ameriabank-ի հետ։ So the amount, if you want, is a measure of the ambition of Ameriabank. It's large ambitions, therefore it's a large amount. Եվ գումարը փաստորեն ցույց է տալիս Ameriabank-ի հավակնությունների մակարդակը։ Ինչքան մեծ են հավակնությունները, այնքան մեծ է ֆինանսական այդ չափը։ Երկրորդ հարցս նույնպես ձեզ է ուղղված, առհասարակ EBRD-ի առաքելության մասին Հայաստանում, ինչ ծրագրեր եք նախատեսում բացի այս մեկը իրականացնել մեր երկրում, ինձ շատ հետաքրքրում է սա, եւ ինչ ծավալների, ներդրումների մասին կարող է լինել խոսքը։ My second question is about EBRD mission in Armenia. What kind of other projects you have in your mind and what are your further plans in terms of financial intervention, in terms of size? Well, EBRD has last year, in 2015, approved a strategy for Armenia. It's a public document. People can download it on the EBRD website. Mm-hmm. And there's 3 main sorts of investments that we want to do. First is enhancing the private sector competitiveness. 2015 թվականին ՎԶԵԲ-ը Վերակառուցման եւ Զարգացման Եվրոպական բանկը մշակել է Հայաստանի համար ռազմավարությունը եւ սա հանրության համար հասու փաստաթուղթ է, այն զետեղված է ինտերնետում, կարելի է ներբեռնել եւ կարդալ։ Այստեղ մենք նախատեսում ենք 3 տիպի գործողություններ։ Առաջինը մասնավոր սեկտորի մրցունակության բարձրացումն է Հայաստանում։ In fact, to have a strong growth in Armenia, it's a country which is landlocked, does not have access to the seas, and to make itself successful and to make itself attractive, it needs to build a better business environment, and that is what we mean by enhancing private sector competitiveness. Investing in firms that lead by example and show how business can be done. Եվ սրանով հենց պայմանավորված հետագա աճը Հայաստանում։ Հայաստանը ինքը ծովից կտրված երկիր է սահմանափակումներով որոշակի եւ Հայաստանում աճի համար ամենակարևորը ճիշտ բիզնես միջավայր ստեղծելն է։ Եվ հենց սա մենք նկատի ունենք, երբ որ ասում ենք աջակցել մասնավոր սեկտորին, որպեսզի նրանց մրցունակությունը բարձրանա եւ լավագույն բիզնեսներ իրենց օրինակով իրենց գործունեությամբ օրինակ ծառայեն մնացած բիզնեսների համար։
And the competitive private sector also needs competitive financing and therefore competitive banks. And that's why we believe and we support the idea of consolidation in the banking sector in Armenia. Եվ մրցունակ մասնավոր սեկտորը կարիք ունի նաև մրցունակ բանկային սեկտորի։ Դրա համար էլ մենք ստամենայնի աջակցում ենք Հայաստանի բանկային սեկտորի մրցունակության բարձրացմանը, նրա կոնսոլիդացիային, նրա հետագա ամրացմանը։ Secondly, we want to develop capital markets and promote local currency financing because it is the best way to stabilize the economy, to have financing markets that work in local currency and to have capital markets where companies can go and get equity and finance in addition to what they get from the banks. Երկրորդը մենք ուզում ենք որպեսզի զարգանա Հայաստանում կապիտալի շուկան եւ նաեւ ֆինանսավորումը տեղի ունենա ազգային արժույթով։ Սա շատ կարեւոր է տնտեսության կայունության համար, երբ որ ֆինանսավորումները տեղի ունենում ազգային արժույթով, ինչպես նաեւ կա գործուն կապիտալի շուկա, որտեղ ընկերությունները կարող են ինչպես փոխառություններ վերցնել, այնպես էլ բաժնետոմսեր գնել կամ վաճառել։ And the third element of the strategy of EBRD is public utilities, be it water, electricity, waste management. It's important that Armenia comes to the top in terms of these kinds of services and to have them sustainable, well managed and commercial in as much as possible. So you will again see us do investments in that field to improve the infrastructure, transport, water, wastewater and so on in the country. Երրորդ բաղկացուցիչ մասը մեր ռազմավարության վերաբերվում է Հայաստանում հանրային ծառայություններ մատուցող ընկերություններին, այդ սեկտորին։ Խոսքը վերաբերվում է ջուր, կեղտաջրերի մաքրում եւ այլ տիպի կոմունալ ծառայություններ։ Սա շատ կարեւոր է ավելի ամուր տնտեսական զարգացում ունենալու համար եւ պետք է ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանում հանրային ծառայություններ մատուցող ընկերությունները հասնեն միջազգային որակի մակարդակի, խոսքը եւ ջրի մասին է, կեղտաջրերի, աղբի կամ թափոնների վերամշակմանը եւ վստահաբար վզեբը ներդրումներ կանի նաեւ այս ճյուղում։ Եվս մեկ հարց, եւ չեմ չարաշայի ձեր համբերությունը, ըստ EBRD 2016-ը Հայաստանի համար տնտեսապես ծանր տարի է լինելու։ Ինչ նպատակով հարցը հետեւյալն է։ Ինչից ելնելով, ինչ ֆակտորներից ելնելով եք այս պրոգնոզները արել եւ եթե կան ավելի նորերը, ինչու՞ չէ նաեւ լավատեսական նոտայով խնդրեմ կարող եք ներկայացնել։ And one more question, I'm not gonna any longer torture you. So according to EBRD, 2016 is going to be a very tough year for Armenian economy. What's the basis for this kind of forecast, and do you have any other maybe optimistic forecast for the future? Well, I don't know where the very tough comes from, but our forecast for the growth of Armenia this year in 2016 is 2% growth. 2%. Ես չգիտեմ որտեղից են գալիս այդ կոշտ կանխատեսումները տնտեսության վերաբերյալ, բայց մեր կանխատեսումը 2016 թվականի հայաստանյան տնտեսության համար դա 2%-ի աճն է տարվա վերջում։ So on the one hand it could be better, but on the other that's a positive result, especially given the environment. The environment is very difficult. There's a recession in Russia, the currency has been devalued, there's geopolitical difficulties all around the region, and so 2% growth for Armenia for next year is not a bad result, or wouldn't be a bad result. Մի կողմից իհարկե այս ցուցանիշը կարող է շատ ավելի լավ լիներ, բայց մյուս կողմից պետք է հաշվի առնել բոլոր այդ իրողությունները, Ռուսաստանում տնտեսության ճգնաժամը, ռուսական արժույթի արժեզրկումը եւ ընդհանրապես աշխարհակաղակական խնդիրները ամբողջ տարածաշրջանում։ Եվ այդ առումով եթե հարցին մոտենանք 2%-ը այդքան էլ վատ չէ, 2%-ի աճը այդքան էլ վատ չէ Հայաստանի համար։ Now of course it can always be better. And one of the ways to improve growth in Armenia is actually to reform the economy, to improve competitiveness and competition, to have a more level playing field among various companies in the private sector, and to support small and medium business, which is what we are doing with Ameriabank. Իհարկե, միշտ կարող է արդյունքները շատ ավելի լավ լինել եւ հայաստանյան պարագայում դա կարող է լավ լինել, եթե մրցունակությունը բարձրանա,
եւ թե խաղի հավասար պայմաններ ստեղծվեն բոլոր ընկերությունների համար, ավելի շատ բազմազան ընկերություններ մտնեն խաղի մեջ եւ խոսքը նաեւ փոքր միջին ձեռնարկությունների մասին է եւ սա է մեր նաեւ ծրագրերից մեկը կապված Ameriabank-ի հետ։ Շատ լավ։ Հարցս IFC-ի ներկայացուցչին 50 միլիոնի ստորադաս փոխառություններ դեպի Ameriabank-ի կապիտալ։ Ինչ նպատակով, ինչու 50 միլիոն եւ ինչու դարձյալ հենց Ameriabank։ So my question is to IFC representative. It's $50 million subordinated loan to Ameriabank. Again, the same question, why 50 millions and why to Ameriabank? Well, first of all, I mean, as IFC, we are the private sector arm of the World Bank Group. We operate globally, and our mandate is to create jobs and to reduce poverty in basically countries worldwide by means of private sector investments. So the reason why we have supported the bank is, number one, we have a relationship for already 7 years with them, so we know them quite well. They have built up trust, they do the right things. They clearly have a vision and a strategy that fits basically what we think should happen here in the country. And so we feel comfortable with the bank. There are other banks that we work with. We have in total about 8 banks here in the country, so it's not the only bank. It is large, and therefore 50 million, given the size of the bank, is not extraordinarily large. They need this kind of money to basically fulfill the plans and the strategy that they have. Երկու խոսքով ուզում եմ նկարագրել միջազգային ֆինանսական կորպորացիայի գործունեությունը մենք հանդիսանում ենք համաշխարհային բանկի, այսպես ասած, մասնավոր սեկտորի համար նախատեսված ձեռքը։ Մենք աշխատում ենք աշխարհով մեկ, մեր հիմնական առաքելությունն է ստեղծել աշխատատեղեր եւ սրանով նվազեցնել աղքատությունը։ Ameriabank-ի հետ նախ եւ առաջ պետք է ասել ունենք 7 տարվա արդեն համագործակցության պատմություն։ Մենք կարծում ենք, որ նրանք ճիշտ են աշխատում, մենք հավանում ենք նրանց ռազմավարությունը, նրանց ապագայի պլանները, բայց պետք է ասել, որ Ameriabank-ը միակ բանկը չէ, որի հետ մենք աշխատում ենք եւս 8 բանկերի հետ։ Ինչ վերաբերում է 50 միլիոնին, ինչու 50 միլիոն, պետք է ասել, որ քանի որ Ameriabank-ը խոշոր բանկ է, ապա 50 միլիոնը տվյալ դեպքում այդքան էլ մեծ գումար չէ, բայց սա անհրաժեշտ է, որպեսզի նրանք կարողանան իրենց ապագայի պլանները իրականացնել։ Ես մենք հարց ձեզ, այս գործարքը, ճիշտ գործարքները նոր ավելի բարձր նշաձող սահմանեցին Ameriabank-ի համար, կոնկրետ ձեր մասով հարցս ձեզ է ուղղված, ինչ նոր ակնկալիքներ ունի IFC-ն Ameriabank-ից եւ ինչով է հատկապես Amerian վայելել ձեր կազմակերպության վստահությունը։ One more question to you. With this loan, you've set a new threshold a high threshold for Ameriabank. And again, the question, what was the basis of your trust towards Ameriabank and how they managed to gain that trust and you decided to make this loan possible? Yeah, the trust is based on the relationship over the past number of years. We as IFC, we have a certain strategy for the country. What Ameriabank wants to do fits within that strategy. So that basically explains why we work with them and why basically this loan that we give to them for this size fits in that. We have all the confidence that the bank will do the right things to move forward. Again, we know them for many years. They have a very strong management in place, very good sponsors, very good shareholders, we know even stronger. So it all basically serves the purpose of providing ultimately more jobs in the country, because the bank have more ability to lend into the market. Բանն այն է, որ մեր վստահությունը Ameriabank-ի նկատմամբ հիմնվում է բազմաթիվ արդեն տարիների համագործակցության վրա։ Մենք ունենք ռազմավարություն երկրի համար եւ Ameriabank-ի ռազմավարությունը լրիվ տեղավորվում է մեր ռազմավարության շրջանակներում։ Մենք վստահություն ունենք բանկի նկատմամբ, որովհետև բանկը ունի շատ ուժեղ կառավարչական թիմ, ինչպես նաև ունի շատ ուժեղ բաժնետերերի թիմ։ Պետք է ասել, որ իրենց այդ ռազմավարությունը իրականացնելով մենք կարծում ենք, որ կարողանանք ավելի շատ աշխատատեղեր ստեղծել եւ սրանով համապատասխանել մեր ռազմավարությանը։
Շատ լավ, պարոն Անեսյան, հարց ձեզ։ Թե ինչ հետք է թողնում ֆինանսական շուկայում նման գործարքը կամ նման գործարքները կարելի է գլխի ընկնել կռահել, ինչ կհետևի կոնկրետ այս երկու գործարքներին։ Շնորհակալություն հարցի համար։ Կապիտալի ավելացումը դա հնարավորություն կտա մեզ ներգրավելու էլ ավելի խոշոր միջոցներ ներքին եւ արտաքին շուկայից, ավանդների եւ վարկերի տեսքով եւ դրանք ուղղելու տնտեսության զարգացմանը, ինչպես վարկերի տեսքով, հա։ Դա այդ գումարները, իսկ խոսքը գնում է մոտավորապես 600 միլիոն լրացուցիչ, 600 միլիոն դոլար լրացուցիչ ներգրավելու մասին, ուղղվելու են Հայաստանի տնտեսության զարգացմանը վարկերի միջոցով։ Տրամադրվելու են վարկեր թե խոշոր նախագծերի, խոշոր ձեռնարկություններին, հա, թե փոքր եւ միջին բիզնեսի ձեռնարկություններին եւ թե մանրածախ, այսպես կոչված վարկեր, որի հետևանքով իհարկե զարգանալու են տնտեսվարող սուբյեկտները իր հերթին բերելով նոր աշխատատեղերի ստեղծում։ Ասեմ, որ անցած 8 տարվա Ameriabank-ի գործունեության ընթացքում տնտեսությանը ավելի քան 2 միլիարդ դոլարի համարժեք գումար է տրվել վարկերի տեսքով, որի հետևանքով ֆինանսավորվել են ավելի քան 100 նոր նախագծեր, դրա հետևանքով ստեղծելով 2000-ից ավել նոր աշխատատեղեր Հայաստանում։ Դա այդ նպատակն է։ Երկրորդ նպատակը, որը կարող է ուղղվել այդ գումարները, դա իհարկե կոնսոլիդացիայի ընթացքում ներքին շուկայում բանկերի ձեռքբերման կամ միավորման գործընթացը ապահովելու համար, խթանելու համար։ Հիմնական նպատակները իմ կարծիքով դրանք են, այս մոտակա 1-2 տարվա մեր զարգացման։ Չնայած աշխարհում եւ մասնավորապես մեր տարածաշրջանում տնտեսական անկայունությանը, մեր երկրում նմանօրինակ գործարքներ են կնքվում եւ ոչ ավել ոչ պակաս EBRD եւ IFC-ի հետ։ Ինչի մասին է սա վկայում ըստ ձեզ։ Այո, համաձայն եմ, որ իրավիճակը միջազգային ֆինանսական շուկաներում եւ որոշ տարածաշրջանային երկրներում շատ ծանր է, բայց միևնույն ժամանակ Հայաստանը թե նախորդ տարի, թե այս տարվա պլանավորված ցույց է տալիս չնայած որ քիչ փոքր, բայց կայուն աճ, այսինքն եւ Հայաստանի տնտեսությունը նախորդ տարի աճել էր եւ ըստ նախատեսվածի այս տարի աճելու է մոտավորապես 2-ից 3% սահմաններում։ Բացի դրանից, բանկային համակարգը Հայաստանի Հանրապետություն բավականին կայուն է եւ կարգավորված, կա վստահություն դեպի բանկային համակարգ եւ ինչպես նաեւ Ameriabank-ի հենց ֆինանսական դիրքը, նշանակությունը Հայաստանի Հանրապետության բանկային համակարգում եւ տնտեսության համար, բանկի ֆինանսական ցուցանիշները, որոնք որ բավականին բարձր են, թե իր զբաղեցրած տեղից, հա, բանկային համակարգում ակտիվների մեծությամբ, վարկային ներդրումների մեծությամբ եւ թե ասենք թե հաճախորդներից ներգրաված միջոցների եւ թե էֆեկտիվության ցուցանիշներով, որոնք են որ ասենք շահութաբերությունը, հա, ակտիվների եւ կապիտալի բավականին գրավիչ է դարձնում միջազգային ֆինանսական հաստատությունների համար լրացուցիչ ներդրումներ կատարելու։ Ինչպես նաև կարող եմ նշել, որ մեր գործընկերների նաև նպատակները Հայաստանում հենց ուղղված են, ինչպես որ նշեցին մեր գործընկերները, խթանելու նաև ֆինանսական շուկաների զարգացմանը եւ դա խթանելու եւս մեկ միջոց է։ Շատ լավ։ Նույն հարցս ուզում եմ վերահասցեավորել նաև ՎԶԲ-ի եւ IFC-ի ներկայացուցիչներին, ինչի մասին է վկայում այն, որ տնտեսական մեր տարածաշրջանում եւ ամբողջ աշխարհում շատ երկրներում տնտեսական ոչ բարվոք պայմաններում Հայաստանում նման գործարք է կնքվում, հեն էլ միանգամից 2 գործարք, սա ինչի մասին է վկայում ըստ ձեզ։ I want to again address the same question to our guests, that in this kind of current non-stable world, this kind of very serious deals are being concluded in Armenia with this kind of serious organization. Does it tell anything? Does it have a message in it? Well,
we've been investing in Armenia for 25 years. And we've invested more than €1 billion in the Armenian economy over that period of time, in good years and in less good years. And we are a partner to Armenia. We're also a partner to Ameria. And we stand by our partners. When our partners have the right transactions, we go with them. At the EBRD, our mission is we invest in changing people's lives. You don't change people's lives only in good weather. You have to be with them also when the times are not so good. And the fact that we have chosen this time to invest in Ameriabank, it shows two things. It shows that we trust the bank, we have confidence in its management and in its plans, but it also shows that even when the times are not too good, there are good things to do in an economy like Armenia. Մեր բանկը արդեն 25 տարի է աշխատում է Հայաստանի հետ, Հայաստանի գործընկերն է եւ այդ 25 տարիների ընթացքում ՎԶԲ մոտարապես 1 միլիարդ եվրո ներդրումներ է արել Հայաստանում եւ այդ ներդրումները արվել են ինչպես լավ տարիներին, այնպես էլ ոչ այնքան լավ տարիներին։ Եվ մենք գործընկերներ ենք Հայաստանի հետ եւ նաեւ գործընկերներ ենք Ameriabank-ի հետ։ Եվ ճիշտ գործընկերություն հենց դրանում է կայանում, որ ցանկացած իրավիճակում, ցանկացած եղանակին լինեն գործընկերներ։ Եվ մենք ունենք վստահություն Ameriabank-ի նկատմամբ եւ ինչպես ասացինք, սա մեր գործունեությունը կամ այս գործարքները երկու պայմանի վրա են հիմնված։ Առաջինը մենք վստահում ենք Ameriabank-ին, մենք տեսնում ենք, որ նրանք ճիշտ գործունեություն են վարում, եւ երկրորդը մենք ցանկանում ենք փոխել մարդկանց կյանքը, սա մեր առաքելությունն է, իսկ մարդկանց կյանքը պետք է փոխել ոչ միայն լավ եղանակին, այլ նաեւ վատ եղանակին։ Well, for IFC, very much the same is the case. Meaning we are also a long-term player. We have been here for over 20 years. We've also invested hundreds of millions into the country. Actually, this year we expect to invest more than 100 million. We take a long-term view. And the loan that we have given is a 6-year loan. It is basically sub-debt, so that means it is more risky than a normal senior loan. As I said before, we are quite confident that the bank will deliver on its plans. But what is also important at this point in time is that the banking sector here in the country continues to be strong and stable. And the loan basically helps to support one of the strongest banks in the country with its plans and with basically a strong, stable banking sector. The whole economy will basically benefit. So as IFC, as a developmental institution, we have a counter-cyclical role. So that means that we should not only step in when the sun shines, but indeed, same as with indeed EBRD, also be there during the more difficult times. Ես էլ մոտարապես նույն բանը կարող եմ ասել միջազգային ֆինանսական կորպորացիայի անունից։ Մենք բավական երկար ժամանակ արդեն ներկա ենք Հայաստանում, ավելի քան 20 տարի, հարյուրավոր միլիոններ դոլարի ներդրումներ ենք արել։ 2016 թվականին մենք պլանավորում ենք մոտ 100 միլիոն դոլարի ներդրում եւ այս վարկը, որ տրամադրվել է Ameriabank-ին, նա տրամադրվել է 6 տարով եւ այսպես ասած սուբորդինացված վարկ է, այսինքն մի փոքր ավելի ռիսկային է, քան թե սովորական վարկերը, բայց մենք վստահ ենք, որ Ameriabank-ը իր նախատեսած ծրագրերը անպայման կիրականացնի եւ արդյունքները անպայման ցույց կտա։ Հայաստանում կա ուժեղ բանկային սեկտոր, բանկային ոլորտ, նա բավական կայուն է եւ մենք ընտրելով ամենախոշոր ուժեղ բանկերից մեկը եւ օգնելով այդ բանկին, սրանով մենք ավելացնում ենք բանկային ոլորտի կայունությունը, ուժեղությունը եւ սրանով նաեւ ընդհանրապես մեր ազդեցությունն ենք թողում նաեւ տնտեսության հետագա ամրացման եւ կայունության վրա։ Եվ ինչպես արդեն ասվեց, մենք գործընկերներ ենք ոչ միայն արևոտ օրերին, այլ նաեւ վատ եղանակին։ Շնորհակալություն ձեզ հարցերի սպառիչ պատասխանների համար, ձեզ նույնպես։ Հայկական երկրորդ հեռուստալիքի եթերում խոսքի իրավունքն էր, խոսքի իրավունք ունեին ՎԶԲ-ի ղեկավար տնօրեն Արևելյան Եվրոպայի եւ Կովկասի տարածաշրջանում պարոն Ֆրանսիս Մալիժը, պարոն Յան Վան Բիլսենը, միջազգային ֆինանսական կորպորացիայի տարածաշրջանային ղեկավարը եւ Ameriabank-ի գլխավոր տնօրեն Արտակ Հանեսյանը։ Մենք կհանդիպենք ցտեսություն։